Պողոս առաքյալի թուղթը Հռոմեացիներին։ Քանզի գիտենք, որ Աստծո դատաստանը ճշմարտությամբ է գործադրվում նրանց նկատմամբ, ովքեր այսպիսի բաներ են գործում։ Իսկ արդ, ով մարդ, դու որ դատում ես նրանց, ովքեր այսպիսի բաներ են գործում, եւ դու էլ նույնն ես գործում, կարծում ես, թե ազատվելու ես Աստծո դատաստանից։ Եթե արհամարհում ես նրա բարության առատությունը եւ ներողամտությունն ու համբերությունը, չգիտես, որ Աստծո բարությունը քեզ ապաշխարության է տանում։ Եւ քո խստասրտությամբ ու անզիղջ սրտով քո անձի դեմ բարկություն ես դիզում բարկության օրվա եւ Աստծո արդար դատաստանի հայտնության օրվա համար։ Աստծու, որ հատուցում է յուրաքանչյուրին ըստ իր գործերի, հավիտենական կյանք նրանց, որ բարի գործերի մեջ են, իրենց հարատև համբերությամբ փնտրում են փառք, պատիվ եւ անմահություն, իսկ նրանց, որ հակառակորդներ են եւ ճշմարտության դեմ ապստամբողներ ու անիրավության հետևից գնացողներ, բարկություն ու զայրույթ, նեղություն եւ անձկություն, ամեն մարդու, որ չարիք է գործում, նախ հրեայի եւ ապա հեթանոսի, իսկ փառք, պատիվ եւ խաղաղություն յուրաքանչյուրին, որ բարին է գործում, նախ հրեայի եւ ապա հեթանոսի, որովհետեւ Աստծո առաջ աչառություն չկա։